Արևմուտքը օգտագործելով Նիկոլ Փաշինյանի արկածախնդրությունը, այնուամենայնիվ որոշակի գլխացավանք ռուսների համար ստեղծել է։ Որոշակի գլխացավանք։ Տեսեք, էլի գանք այդ Արցախի կորստի պատմությանը։ Այնպես չի, որ մեղքը ամբողջ, այսինքն ռուսներին այդ հարցում հարցեր չունենք ուղղելու։ Բազմաթիվ հարցեր ունենք ուղղելու, բայց այնպես էլ չի, որ Նիկոլ Փաշինյանը գիտակցված չի գնացել նոյեմբերի 9-ի համատեքստի կործանմանը։ Իսկ մենք ակնհայտ այդտեղ արևմուտքի միջամտությունը տեսնում ենք։ Եվ վերջապես կա շատ կարևոր հարց, որը վերաբերում է կոմունիկացիաների ապաշրջափակմանը։ Եթե կուզեք, դա գլխավոր հարցն է, որը Հայաստանի տարածքում եւ Հայաստանի շուրջ առաջացնում է աշխարհաքաղաքական կենտրոնների շահերի էական բախում։ Այսինքն, այդ միջին միջանցքով կամ տրանսկասպյան նախագծով արևմուտքը այս պահին ավելի շատ Եվրամիությունը փորձում է ինքը վերահսկել այդ 42 կիլոմետր տարածքը, ռուսները փորձում են ատամներով պահել նոյեմբերի 9-ի փաստաթուղթը կամ դրանից այն ինչ մնացել է, համենայն դեպս այդ համատեքստով կարգավորել այդ կոմունիկացիաները։